ամեն տարերով պահպանել մեր ազգը, մեր լեզուն, մեր մշակույթը եւ իմանում են, որ ատ է, որ հայ ազգը դարերով պահած է իրար հետ, հիմա եկել են մեր եկեղեցի ետևից, երբ որ ատ ալ քանդեն մեր հայրենիքը, մեր ազգը քանդում են։ Եվ ասիկա զիոնիստական ծրագիր է։ Ուզում են դարձնել մեր երկիրը, բան, մեր եկեղեցին քանդելով, մեր պահպանողը դարերով, իմանում են, որ տկարացնեն, ուզեն մեզի առանց հայրենիքի մարդ դարձնեն։ Օրէ օր մեզի ճիշտ պաղեստինցիները պես կդարձնեն։ Ամեն լեռները տրված, ամեն սահմաններու գոտիները տրված, ճամփաները տրված, հարստությունները, լեռները, գետերը, ամեն ինչ որ ջուրի արմատները հանձնեց։ Այսօր ա եկել է, ով որ կանգնում է աս քանդողի հետ, դավաճան է ասում։